Չինգիմ, հələ ֆերմաներիդ նայի։ Հա, հələ գյուղացի, արա, շատ են աճե, գյուղացի, ճիշտ ես ասում, պետք է հավաքել էս ֆերմաները։ Ժողովուրդ ջան, բարև եւ բարի գալուստ իմ նոր վիդեոց, The Magic Game-ը, եւ այսօր, ժողովուրդ ջան, գյուղացու հետ խոսում էի, տեսա ֆերմաներս աճել ա, չգիտեմ, հելել ա, փթխել ա, չգիտեմ ինչ ա եղել, որոշեցի այսօր հավաքեմ, երկար ժամանակ ա ֆերմաներս չեմ հավաքել, так что մտնում ենք տուն, այսօր մի լավ հավաքելու ենք ֆերմաները, ու всё, վերցնում ենք մատիկան, կարտոշկին, գազարը, սերմերը, ընտիր էլ թվարկեցի։ Հետո դուրս են գալիս տնից, ժողովուրդ ջան, ու վախ քվար, այս ինչքան են աճել, մի քիչ էլ չքաշեի սրանք, այսինքն չհավաքեի, սրանք բան են լլում, փդում են սրանք, լուրջ եմ ասում, ժողովուրդ։ Փոքր վաղ, ժողովուրդ, մի հատ պատմություն պատմեմ, էլի։ Փոքր վաղ եկել էի ես գյուղ, պապիկիս մոտ, ֆերմաներս օգնեց հավաքեցի, էս ֆերմաները ավելի շուտ իմը չէր, այդ վաղ ժողովուրդ։ Հավաքեցինք, տենց, հետո մի երկու ամիս անցավ, ես չհավաքեցի, մեկ էլ իրանք այս սենց կարտոշկի պես, էս բանի պես ընտիր հավաքվել են, մեկ էլ էլի մի օր անցավ, տեսա, սաղ փդել են ու պիտանի չեն, հավաքեցինք, տեսանք ու զիբիլ թափեցինք, ժողովուրդ ջան, так что պետք է շուշուտ ֆերմաները հավաքել, որպեսզի էն փոքր վաղտվա դեպքը չլինի, էլի, ժողովուրդ։ Լավ, հավաքում ենք էս ամեն ինչը ստեղ, ապայման չմոռանաս, լայքերը դնում ենք, բաժանորդագրում ենք ալիքին։ Ու ժողովուրդ, մի հատ էլ բան ասեմ, արեք այս վիդեոյի տակ հավաքենք 25 լայք, ու ես հաշվում եմ մինչև 5-ը, 5 վայրկյանում եթե դնես քո լայքը, ուրեմն դու շատ լավ մարդ ես։ Դե, էդի դրանց կախված չի, բայց դե լավ, 1, 2, 3, 4, 5, եթե դրեցիր քո լայքը, ապրես, իսկ եթե չդրեցիր, ոչինչ, էլի եմ հաշվում, 1, 2, 3, 4, 5, ա հիմա հաստատ դրել ես, հեսա, всё, ժողովուրդ ջան, ապրես, որ դրեցիր քո լայքը, իսկ ով չի դրել, հենց հիմա դիր արա։ Լավ, իրականում արա չի, դրեք բոլորդ լայքերը, ով չի դրել, անպայման դրեք լայքերը։ Փորձենք այս վիդեոյի տակ հավաքենք մոտավոր 30 կամ 25 լայք։ Так что լավ, հավաքում ենք այս ամեն ինչը։ Ու տենանք, ժողովուրդ, ինչ ա կատարում այսօր, ոնց որ սաղ վիդեոյի ընթացքում ֆերմաներս հավաքեմ ու խոսամ հետն, ժողովուրդ։ Լավ, արեք հավաքենք, էս ինչքան են աճել սրանք, չեմ հավատում, ժողովուրդ, շատ են աճել էս ֆերմաները։ Լավ, ոնց որ էս ֆերմաներին վերջացրեցի, արեք գնամ էն ֆերմաներին էլ հավաքեմ ու կմիանանք։ Ну да, ժողովուրդ ջան, գիտեք, էս ամեն ինչը հեշտ է, ընդհանրապես հեշտ չի ֆերմա հավաքելը, լավ, ժողովուրդ։ Արեք գնանք տուն, էս ամեն ինչը գցենք, արա, էս ինչ կարգի հոգնած եմ, ժողովուրդ, իհարկե հավաքեցինք, ամեն ինչը ընտիր եղավ, ֆերմաները ընտիր հավաքեցինք, բայց դե ես ահա որ հոգնած եմ, արա, էս բաները պիտի գցենք, բան, սկլադ նոր բերենք, արա, ժողովուրդ, լավ, էլի, արեք գնացեք սկլադ, արագի մեջ այնտեղ է գցենք էս ամեն ինչը, ու նորմալ գնանք գոնե հանգստանանք, չգիտեմ, Roblox-ը կես գո խաղանք մինչև հասկանանք էս ամեն ինչը, 1, 2, 3, 4, էս ինձի պահենք, 1, 2, 3, 4, էս էլ ինձի պահենք, 1, 2, 3, 4, էս էլ ինձի պահենք ու էս ամեն ինչը գցենք ստեղ։ Всё, ժողովուրդ ջան, գնացինք իմ տուն, անպայման էլի եմ ասում, չմոռանաս, լայքը դնում ես, բաժանորդագրում ես ալիքին, գոնե top 10 Հայաստանի Minecraft YouTuber-ը լինենք, էլի, ժողովուրդ, թե արդեն կամ, ես չգիտեմ, ժողովուրդ, դուք կարծում եք, որ ես top 10-ի մեջ կամ հայկական Minecraft YouTube-ի, էլը գրեք։ Ես top 10-ի մեջ կամ թե չէ, էլը շուտ ա, էլի։ Լավ, ժողովուրդ, գցում ենք սրանք ստեղ ու всё, մի քիչ կարելի ա խաղ խաղալ, մինչև մութը ընկնի, մութը ընկնելուն ինչքան կա, ժողովուրդ։ Հələ մոտավոր մի ժամ կա հələ մութը ընկնելու, ժողովուրդ ջան, так что լավ, ես դե մի քիչ խաղամ, էլի կմիանանք։ Վայ, խի ես փագեցի։ Լավագույն հնարավորությունը երեխաների համար։ Ոչ միայն երեխաների համար, նաև պատանիների համար։ 6 տարեկանից մինչև 16 տարեկան երեխաների համար Codercraft օնլայն զրույցով դասընթացներ, որտեղ կարող ես սովորել ծրագրավորել Python-ով, Minecraft-ով, Roblox-ով։ Բաց չթողնեք այստեղ սովորելու աշխարհի ամենալավագույն հնարավորությունը։ Ուսուցչի հետ կապ հաստատելու համար մտեք նկարագրություններում գտնվող Telegram-ի լինկով։ Այնտեղ օնլայն զրույց է, որտեղ դասեր անցկացվում են ռուսերենով։ Միակը Հայաստանում, լավագույն ընտրությունը ձեր համար, Codercraft։ Ժողովուրդ ջան, ոնց։ ոնց որ մութը ընկնում է արդեն, так что կարանք արդեն էս ֆակելը վերցնենք մեր մոտ, всё, արդեն մութ է մեր տունը, էսի գցում ենք ստեղ, ժողովուրդ ջան, կարամ հիմա քնեմ, հա, արդեն մութ է գիշերը, մայրամուտ է, ինչ սիրուն մայրամուտ է, ժողովուրդ, հələ էս մայրամուտի համար անպայման բաժանորդագրվեք ալիքին, всё, պառկում ենք քնելու, խես ինչ հոգնած եմ։ Ահա, էս էլ հանրահայտ գյուղ համար 13-ը։ Ինչքան եմ երազել ես լինեմ էս գյուղում։ Լավ, գոնե մի գյուղացուց խնդրեմ, որպեսզի ինձ տա զելյա, ահա որ ձևի հոգնած եմ, էներգետիկ զելյա, գոնե խմեմ ու ինձ լավ զգամ։ Կարելի ա։ Մտեք։ Բարև ձեզ, ես Ստիվն եմ, եկել եմ կողքի գյուղից, իգրոկ եմ։ Ես շատ հոգնած եմ ու ունեմ էներգետիկի կարիք։ Կարող եք ինձ օգնել և տալ էներգետիկի զելյա։ Այո, կարող եմ, հենց հիմա կտամ, ոնց ասեք, դուք գյուղ համար 14-ից եք։ Այո, ես գյուղ համար 14-ի իգրոկն եմ, Ստիվը։ Հասկացա, հենց հիմա կտամ քո զելյան։ Անդե, վերցրու։ Շնորհակալություն, դե ես գնամ, չխանգարեմ ձեզ, բարի գիշեր։ Ձեզ էլ, ձեզ էլ, իգրոկ ջան։ Օ, հոլո, ժողովուրդ ջան, բարի լույս բոլորին, ոնց որ արթնացա, բռռ, ժողովուրդ, արթնացա, ոնց որ լավ ֆակելը վերցնեմ, օ, հոլո, էս ինչ լավ քնեցի ես այսօր, տրամադրությունը շատ բարձր է, կարելի է գնալ մի քիչ, ժողովուրդ ջան, քայլել դրսում մեր համար հանգիստ, գնանք քայլենք, ման գանք, զբոսնենք, չգիտեմ ինչ բառերով ասեմ, բայց դե լավ, դուրս ենք գալիս տեղից, գնանք մեր համար, քայլենք, չգիտեմ ինչ անենք։ Արա էս, օ, վա, ժողովուրդ, էս ով ա էս հսկան, դուք ով եք, հələ, հələ, փշտեղ եք մեր գյուղից, արա։ Օ, հորս ինչ ա եղել իմ հետ։ Դուք ով եք, արա, խի եք մեր գյուղ, այ հսկա, դուք հսկաների, չգիտեմ, գյուղից եք, որտեղից եք դուք։ Ինձ ինչ-որ գյուղացի զելյա տվեց էներգետիկ, բայց դառա սենց հսկա, օգնեցեք։ Ինչ գյուղացի, ինչ շորերով էր։ Սպիտակ շորերով գյուղացի էր։ Հենց հիմա, հենց հիմա հսկա, չգիտեմ, իգրոկ, սաղ կանեմ ես, սպասի ինձ, հենց հիմա գնամ, ժողովուրդ, էս ինչ ա կատարվում, չի, ամեն, ես խոսքեր չունեմ, в общем։ Ես խոսքեր չունեմ, քիմիկոս գյուղացի։ Ինչ ա, ջիգեր, ինչ ես վրես հարձակվել։ Արա, էդ ինչ զելյա ես տվել էդ խեղճ մարդուն։ Գիտեմ, ջիգեր, մախել չես բուժում։ Տո ուզում է, դա ալարեցի էլի։ Ալարելը ո՞րն ա, արա, հենց հիմա էդ զելյա ես տու, չգիտեմ, ոնց են իրան բուժում, էդ զելյան տու, ես գնամ իրան տամ։ Հենց հիմա, ջիգեր, բայց դրա պատրաստելու համար մի ժամ պետք ա։ Այսինքն մի ժամ, արագացրու։ Լավ, ժողովուրդ, ես գնամ սպասեմ, արագ սարքի հենց հիմա։ Ժողովուրդ, սխալ դեղ ա տվել, չգիտեմ ինչ արել մարդը, չգիտեմ, հսկա ա դառել, լավ, հենց հիմա սաղ ամեն ինչ կանենք։ Մի ժամ անցավ, բայց հələ պատրաստ չի, պատրաստ ա, ջիգեմ, առ հենց հիմա այդ խնձորիդ վրա եկից, այսինքն խնձորը թաթախի է դեղի մեջ ու գնալ ինձ դրա վրա, ավելի շուտ տուր թող ուտի։ Լավ, հասկացա, ուր ա, էստեղ ա, հա, Всё, ժողովուրդ, արեք մի հատ ստե գցենք էս յաբլկեն, արա ստե դնենք, որտե պիտի դնեմ, արա։ Պիտի չի դրվում, պիտի թաթախես։ Հələ լավ, ստե թաթախում ենք, всё, էս երկու հատը, էսի ա նորմալ, թե որն ա նորմալ, հələ խոսա։ Էն աջինը։ Էսի նորմալ է, հա, էսի թունավորված է, լավ, ասում եմ թունավորված ջուր, լեզուս կապ ա ընկնում միշտ, չեմ հասկանում, որ սենց բաներ ա լինում, մեկը հսկա է դառել, հսկա, հսկա, չգիտեմ ոնց դիմեմ քեզ, հսկա իգրոկ, առ վերու, կերես ամեն ինչը, ռաս, Օլո, էլի պայթյուն եղավ, Ստիվ, Ստիվ, դու նորմալ ա քո հետ ամեն ինչ։ Հա, ջիգերիմ, շնորհակալություն քեզ, դու իմ կյանքը փրկեցիր։ Հա, դե ես հարկայինից եմ, էլի։ Ով հումորս հասկացավ, հենց հիմա լայքը դնի։ Լավ, քո գյուղը ո՞րն ա, բա։ Իմ գյուղը գյուղ համար 14-ն ա, հարևան գյուղը։ Հասկացա, Ստիվ, լավ, դե գնա դու քո գյուղը էլ չգաս այդ քիմիկոս գյուղացուց ոչինչ չուզես, լավ։ Դե լավ, ջիգերիմ ջան, ինձ ոնց հասկացա, այստեղ անելիք չունեմ, ես գնամ իմ գյուղ։ Հա, դե գնա, քեզ բարի ճանապարհ։ Ոյ, արա, էս ոնց արագ են վազում, չեմ հասկանում, լավ։ Այսօրվա համար այսքանը, ժողովուրդ ջան, ձեզ հետ է ես G Game-ը, ցտեսություն, ժողովուրդ։ Մի վայրկյան, ժողովուրդ, լսեցիք, խի եմ ասում, ձեզ հետ եմ ես G Game-ը։ Արա լավ էլի, ձեզ հետ եմ ես G Game-ը, ժողովուրդ ջան, ցտեսություն, ժողովուրդ ջան, ցտեսություն։